Ես 7 տարի այնտեղ սովորել եմ, չնայած ես Երևանի ծնունդ եմ, բայց 7 տարի Էջմիածնի ճեմարան եմ գնացել։ Իրանք շատ լավ մարդիկ են, մի քիչ բամբասկոտ են ու լավ կիսվող են, իրանք ասում են մենք զզվում ենք այս Ներսիսյաններից, այս իրանք ախպերներով էս ինչ են արել, էս ինչ են սարքել ու մի ժամանակ նաև գեներալ Մանվել Գրիգորյանի հետ, այդ Սեյրանի հետ ինչեր էին անում այնտեղ, չգիտեն, բոլորը գիտեն։ Ու այնքան են իրանք հոգնել, որ օր առաջ իրանք կարծում եմ երևի մատաղ կանեն, երբ որ իմանան, որ Կտրիճ Ներսիսյանին հեռացրել են, որովհետև այդ ձևապաշտությունը ինչ որ ձևով եկել է ու ես մի անգամ մի ինտերվյուներից մեկում կարծեմ ձեզ մոտ եմ ասել, որ սա Վազգեն առաջին վեհափառի իներցիան է, որովհետև ինքը տենց հարգանք ուներ, ինքը այդ խաչով, բանով կամ չգիտեմ դուք շատ երիտասարդ եք եւ չեք հիշի, որ ինքը ելնում էր Նոր տարուն 5 րոպե խոսում էր, տարվա մեջ մի օր։ Բոլորը թողում են, նույնիսկ պապիկները, որ կոմունիստ էին, պետքա թրաշվեին այդ դեկտեմբերի 31-ին, փրփուրները երեսներին վազում էին էկրանի դեմը, Վազգենը խոսում է, Վազգենը սուս մնացեք, երեխեք, Վազգենը խոսում է։ Այսինքն այդ բանը կար, պաշտամունքը, պատկարանքը կար ու ինքը փորձեց այդ ալիքի վրա տենց գնա, բայց ինքը կարծում եմ մերժված է եւ սա նաեւ նկատվում է մեր եպիսկոպոսների կեցվածքի մեջ,